tır içki ama si moknat bas kırkin amar barz yerken kit inzen bajanum ay sirgain şıhtan erem ehku atutsun. Zerkis magochkis yes anklumem kapankneris khorverkeris gorzanvumem vorogaitits vaksel perkel yetsham gutunaim vakhrur ugatlelu սորել դու աննասուն ոնց ես համարցակվել արևան գել լիլիթին հենց հիմա բաց թողնելա ձենդ կտրի ու ինձ լսի եթե ուզում ես երբևիցե կնգատ տենաս բարսեղ դու մեծ հիմարություն ես արել որ արևան գել ես նրան բարսեղ բաց թողնելան ու ես դեպքի մասին ոչ ոք չի իմանա ես քեզ խնդրում եմ այդ ամեն ինչի մեջ մենակ դու քեզ մեղադրի որովհետև դու ինձ ուրիշ ելք չես թողել Աչկդ վախեցնելու համար ես Լիլիթին կսպանեմ առանց աչքս թարթելու Եթե չկատարես իմ պայմանները Բարսեղ Լիլիթը մեղավոր չես ամեն ինչի համար Իմ հետ լուծի քո հարցերը Մի հատ բերանը թակի ուշադիր ինձ լսի նորիկ Երևի հասկանում ես որ ես ես հուսահատ քայլին գնացել եմ փակելով իմ հետևից բոլոր ճանապարհները Ու ես ընդունակեմ ամեն ինչի Ինչ է ուզածդ բարսեղ Նախ մի քանի պայմաններ կան որոնց դու խստագույնս պիտի հետևես եթե ուզում ես կնոջդ հետ ստանալ Առաջին ոչ Հովոն ոչ էլ իր անկերներից որևէ մեկը չպտի իմանա այդ մասին Երկրորդ չես փորձում զանգել ոստիկանություն ու երրորդ մտքովդ չանցնի հանկարծ որևէ այլ ձևով փորձես փրկել Լիլիթին Ցանկացած դեպքում էլ Լիլիթը կմահանա։ Ինձ համար հիմա միևնույնն է, ես կորցնելու ոչ մի բան չունեմ, թե ինչ կլինի դրանից հետո ինձ հետ, ինձ համար միևնույնն է։ Լավ, բարսեղ, հասա ինչ ա ուզածդ, ինչ ես ուզում, որ բաց թողնես Լիլիթին։ Նորիկ, ես քեզ երկու օր ժամանակ եմ տալիս, որ հավաքես այդ 1 միլիոն գումարը։ Ու հետ տասից։ Դու մտածում ես ինչ ես խոսում, բարսեղ, երկու օր Ես որտեղից պիտի այդ առնելի գումարը հավաքեմ իր կորում։ Չէ, արդեն չեմ մտածում, Նորիկ։ Իմ մտածելու ժամանակը անցավ։ Ժամանակ կար, որ ես քեզ ասում էի, արի միասին մտածենք ու դրա ելքը գտնենք։ Հիմա ես էլ չեմ մտածում, Նորիկ։ Հիմա մտածելու հետ։ Ռաֆը դու մնա մեքենայի մեջ։ Լավ, ո՞վ ջան։ Գանչիկս ո՞նց է, ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ է ամեն ինչ, ուղղակի մի քիչ նեղվում է, որ ընկերուհիների հետ չի դասի տուն գալի։ Դու նրան ասա, որ ես ամեն ինչը ժամանակավոր բնույթ է կրում, հետո ամեն ինչ տեղը կմնա։ Որևէ կասկածելի բան նկատել ես այս քանի օրվա մեջ։ Չէ, ո՞վ ջան, ոչ մի լուրջ բան։ Ամեն դեպքում ուշադիր եմ։ Լավ։ Բարև միրո։ Բարև ովա, համեցի նստի։ Կոնյակ խմես։ Կարելի է։
Ինչի համար են խմում ու Խմենք որ կարողանանք մեր արծերը խաղաղ պայմաններում լուծենք եւ ոչ թե փողոցներում նորից իրար հետ հարցեր բարձենք Համոզենը Միլո երեք ինչ որ ձեր հետ պատահեց դե դեղի չունենար Ես այդ պահին իրոք մտածում էի, որ քո զակազով են ինձ վրա կրակել։ Բայց պարզվավ, որ այդ կրակով ընդամենը մի հատ դիժված կա։ Ու ամենահարմար պահին որոշել էր բրեժ լուծի գոգորից։ Օվո, դու հարգված տղա ես, խոսք չկա։ Քո աղտարից հետն էլ կասկածից դուրս է։ Բայց ես էլ պատի ծակից դուրս չեմ եկել։ Ու գիտեմ, ինչը ինչից հետո է։ Դրա համար առաջարկում եմ, որ մենք այսօր անկեղծ խոսանք իրար հետ, առանց ձևականությունների։ Խոսանք, Միլո։ Դու գիտես, որ ես ուղիղ խոսքը հարգող տղա եմ։ Էն ինչ որ դու արեցիր իմ հանդեպ, կոտան պատվալում սաղկի շեր պահելու, պատասխան քայլը ուզում։ Դու գիտես, թե մեր աշխարհում ինչ օրենքներ են գործում։ Ու եթե ես այդ հարցը անպատասխան թողեմ, ինձ էլ ոչ ոք չի հարգի։ Ինչ որտեղ ես մարդկայինով հասկանում եմ քեզ, ու կարամ այդ վիրավորանքը կուլ տամ, բայց կողքիս տղեկը չեն հասկանա։ Ու դու ինչ ես ուզում ամես, Միլո։ Հարցը ինչի, թե ես ինչ եմ ուզում։ Հարցը նա, թե ինչ են սպասում ինձանից են տղեկը, որ եկել են հավաքվել են կողքս։ Իսկ այդ մարդիկ ուզում են, որ ես ամեն գնով քո հետ կռիվ տամ ու վլաստը խլեմ քո ձեռից։ Դրա համար էլ միացել են ինձ ու ինձնից վճռական քայլեր են ուզում։ Դու ինչ ես ուզում, Միրո։ Ես արդարություն եմ ուզում, Հովո։ Բայց առաջերդին արդարություն իմ համար։ Ես իմ ամբողջ կյանքում ուրիշի համար եմ պախատարել։ Ու իրավունք ունեմ իմ կյանքի վերջին մի քանի տարին վայելեմ այդ փառքն ու իշխանությունը։ Ես ուզում եմ, որ ինձ հարգեն ոչ միայն նրա համար, որ ես բարոնի կամ ինչ-որ մեկի մոտիկն եմ եղել, այլ իմ արժանիքների, իմ անցած ճանապարհի։ Ու դրա համար պարտադիր է, հա, որ ինձ մարտահրավերն ես Միրո։ Հա, Հովո, ես ուրիշ տարբերակ չունեմ։ Քանի դու գաս, ես միշտ պիտի մնամ քո շողքի տակ։ Իսկ այդ մարդիկ, որ հիմա իմ կողքին են, ինձ կսկսեն հարգել այն ժամանակ, երբ որ ես ստիպեմ, որ դու հեռանաս։ Դու ինձ ստիպես, Միրո։ Մենք որոշել ենք այսօր անկեղծ խոսանք, առանց պոնտերի։ Դե արի միչեմ վերջ անկեղծանանք։ Այսօր դու համարյա թե մենակ ես մնացել։ Քաղաքի լուրջ տղեկից կեսից շատը ինձ են միացել։ Նրանք էլ կմիանան վաղ թե ուշ։ Դու դրանում կարաս չկասկածես։ Քանակը դեռ որակ չի տալիս, Միլո։ Բայց ոչ ես դեպքում, Հովո։ Քեզանից ու քո տղեկից բողոքողները այսօր շատ-շատ են, որ դու որպես ռեալ մարդ չես կարա այդ փաստի հետ հաշվի չնստես։ Իսկ քեզ այդ մարդիկ չեն ասել, թե ինչ են ինձնից դժգոհում, Միլո։ Այդ շակալներն արդեն սովորել էին, որ առանց սպրոսի Վերցնեն իրան ձեռն ինչ ուզում են, մարդկանց հետ վարվեն ոնց ուզում են։ Հիմա քո կողքը հավաքված մարդկանցից շատերը բեսպրիձեշիկներ են։ Էդ արդեն երկրորդական հարցը, Հովո, հավատա ինձ։ Դու չես պատկերացնում, թե դրանք ինչի են պատրաստ, որ մենակ քեզ հեռացնեն ու դրանք էդ կանեն, վաղ թե ուշ, իմ հետ կամ առանց ինձ։ Իսկ ես առաջարկում եմ, որ այս հարցը մենք խաղալ ձևով լուծենք, որ համ գառները կենթանի մնան, համ գայլերը կուշտ։
Քո հետ ասած մարդկանց, Միրո, ես մի ժամում կոչնչացնեմ։ Բայց ի՞նչ գնով, հովո, ի՞նչ գնով։ Դու հիմա մի կամ երկու թշնամի չունես, որ այդ ները կռիվ տաս։ Այդ ոնց որ 7 գլխանի դևը լինի, որ գլուխը կտրում ես տեղից մի անգամից նորն է աճում։ Պրոցեսը գնում է անկախ մեզանից հովո։ Բայց ես ուզում եմ, որ այդ պրոցեսը ես ու դու վերահասկենք։ Ու ինձ ձևով հետաքրքիրը։ Եթե մենք համաձայնության եկանք, ես կանեմ ամեն ինչ, որ քո ավտարիտետը չտուժի։ Ու դու կամավոր, առանց պարտադրանքի ինձ կտաս այն, ինչ որ ես եմ ուզում։ Ես ամեն ինչ ինձ կդասավորեմ, որ մենք կարանանք մեր դեմքը պահպանենք։ Մի քիչ հիմա դժվար է քեզ հավատալ, որ դու փորձում ես ինձ օգնես, որ իմ ավտարիտետը չտուժի գործարքից, Միրո։ Հովո, մենք երկուսս էլ 5 վարդյայի մարդիկ ենք։ Ու լավ գիտենք, որ աշխարհում մշտական ոչ մի բան չկա։ Այսօր տղեկը քո դեմ են դուրս եկել, վաղը իմ դեմ են դուրս գալու, որ տեղս գրավեն։ Ես էդ շատ լավ եմ հասկանում, դրանք բոլորը իրանց շահն են հետապնդում։ Իսկ երբ եկավ ավարը բաժանելու ժամանակը, այն ժամանակ իրանք իրանց ցկական դեմքը ցույց կտան։ Միրո, դու հիմա ջահել չես, առողջական տել են վիճակում չի։ Քո ինչին ա պետք էս ամեն ինչը։ Փող ունես, մանկլավիկներ ունես, որ ամբողջ կյանքումդ կարան քեզ ծառայեն։ Թող գնա մի տաք երգիր, ծովափուն, կյանք վայելի։ Շնորհակալ եմ լավ առաջարկի համար, հովո, բայց քո այդ առաջարկած կյանքը իմը չի։ Ես գիտեմ ինձ ինչ ա սպասում, ու ես ուզում եմ, որ ինձանից հետո Միրոյի անունը հարգանքով տան, այլ ոչ թե ասեմ, էդ են բիծեն չէ, որ սաղ կյանքը բարոնի թևի տակ ապրեց, ու դեծը չհասկացանք, թե հետ ով ա։ Ես ուզում եմ իմ փայ հարգանքն ու պատիվը ստանամ ու կստանամ։ Ոնց ես հասկացա, դուք արդեն ձեր որոշումը կայացրել եք իմ հաշվով։ Ակիսների հետ ինչ արնելու, Միրո։ Ոչ մի բան, ոնց որ աշխատել են, թե ինձ էլ աշխատեմ։ Ես այդ մարդկանց հանդեպ ոչ մի կոնկրետ թշնամանք չունեմ։ Դու հնարավոր ա չունես, Միրո, բայց քո կողքի մարդիկ ունեն, ու կշտապեն հարմար առիթը օգտագործեն, որ հին հաշիվներ լուծեն իմ տղեկի հետ։ Հետո մասին ես ասում, հովո, ես դրան սարին բռից մեջ կպահեմ։ Ես քեզ գարանտիա եմ տալիս, որ քո տղեկի հանդեպ ոչ մեկը ոչ մի սպրոս չի անի։ Մի պահ էլ կա, Միրո, բոլորը պտի իմանա, որ ես գնում եմ հանգստի, բայց այդ հանգիստը պասիվ հանգիստ չի։ Ես դի ամեն ինչ իմանամ, ու մասնակցե բոլոր են լուրջ գործերին, որ պտի քննարկվեն ու որոշումներ ընդունվեն, առավել ևս, եթե դա կվերաբերի իմ տղեկին։ Դրա մասին խոսք չկա։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ քո դիրքերը չեն տուժի, ու դու բոլոր կարևոր որոշումներին քո ուղակի կամ անուղակի մասնակցությունը կունենաս։ Ես կրկնում եմ, հովո, ես կանեմ ամեն ինչ, որ դու ոչ մի բանի կարիք չզգաս։ Դու իմ մասին մի մտածի, Միրո, ես կարամ իմ հարցերը լուծեմ, ինչ կարգավիճակում էլ որել եմ։ Ես հոգնել եմ, ուզում եմ հանգստանամ, բայց որտեղ էլ ես ունեմ, թե իմանամ, որ դուք հարցերը արդար ձևով եք լուծում։ Դու այդ իրավունքը միշտ կունենաս, հովո։ Արի խմենք այն լավ ժամանակների համար, որ գալիս ա մեր երկուսիս համար։ Խմենք։ Thank you.
կոպարը գոնե գիտի, ինչ մոմենտով էին ինձ բռնե։ Ինչքան գիտեմ, հա։ Հեսա էլի խոսալու ավրես։ Արամ ջան, գոնե դու ջոգիր ինչի մարեն ուզում գրխի սարքին ախպեր։ Ավակյանի բարեկամին էր ծծել դրա համար։ Արամ ջան, հորսարև դրան մատով չեմ կպեպ, թեթև բազարվել ենք վսյո։ Մորացի այդ մասին, Թաթուլ, էլը հարցով քեզ չնան հանգստացնի։ Էհա մորանանք։ Հա, բայց էլի խոսալու ավրես, Արամ ջան։ Արամ, գազ հետս գոնե բացատրես էլի ինչի ինչոցը։ Չէ, Թաթուլ, այդ ձեր ընտանեկան հարցերն եմ։ Ու վստահ եմ, որ Միրոն գող չի մնա, որ միջամտեմ այդ հարցին։ Էլա Արամ ջան, գոհենք եկար հասարախ։ Խնդրեմ։ Երբ ես որոշել մեր որոշման մասին ասենք տղեկին, հովու։ Վաղ է իրիկուր Միրո։ Բայց ես ուզում եմ, որ ներկարնեն բոլոր են մարդիկ, ովքեր հիմա քո կողքնեն ու եղանակ են ստեղծում։ Ես պետք է անձամբ խոսամ դրանց հետ ու գարանտիաներ ստանամ, որ հետո իրանցից որևէ մեկը պրետենզիաներ չունենա իմ մարդկանց հետ։ Համաձայն եմ քո հետ, Հովո ջան։ Իսկ ես կարամ իմ տղեկին ասեմ մեր համաձայնության մասին։ Քո իրավունքն է, ոնց կուզես Միրա։ Ես էլ գնամ իմ տղեկի հետ խոսամ, փորձեմ համոզեմ, որ ես պրոբլեմի լավագույն լուծման տարբերակը եսա։ Ես էլ իմ մի քանի տակ գլուխներին բացատրեմ, որ պատերազմ չի լինելու։ Գիտեմ շատերը դժգոհ կլինեն, բայց այդ ոչ մի ձևով չի անդրադառնա մեր որոշմանը։ Մինչ վաղը Միրո։ Եղա Հովո ջան, ես էլ մի հատ ճող սեղանք գցեմ, ու ոնց որ մենք լավ սկսեցինք մեր հանդիպումը, լավ էլ կվերջացնենք։ Բարև, Հովո ջան։ Բարև։ Ամեն ինչ լսեցի, Մալխաս։ Լսեցի։ Բայց ես չեմ հավատում Հովոյին։ Ես թակարդա։ Ուզում են սրա մեջ մեզ գցեն։ Ես էլ առանձնապես Հովոյի ասասները հալածյուղի տեղ չեմ ընդունում։ Բայց դե մարդը կարող է տվյալ սիտուացիայի հետ հաշվի է նստում։ Մենք այսօր շատ ենք ու զորեղ, քան ինքը։ Ամեն ինչ հարաբերական է Միրո։ Մենք կռվի դաշնում չենք, որում զորքը ուժեղ եղավ ենելը ախտելու է։ Ստեղ լրիվ ուրիշ խաղակ են։ Ով խորամանկ ու ֆայմով գտնվեց, ինքն էլ կհաղթի այս կարգի մեջ։ Այդ դեպքում Հովոյի գալ ինչ նպատակ ուներ։ Ախոր դու լսեցիր, չէ, որ մարդը ուզում է վաղը, վլաստը հանձնի ինձ ու գնա թոշակի։ Ինձ էլ այդ պահը մի քիչ զարմանալի թվաց Միրո։ Մանավանդ, որ Հովոն վրազում է, ուզում է արագ մեր այդ հարցերը փակի։ Ինչ թվում էր կգա, կախներից տակ փափուկ բարձ կդնի, ու երբ լարվածությունը կանցնի, սաղի շարքից կհանի։ Բայց հիմա պատկերը լրիվ ուրիշ է, ու մենք պիտի հասկանանք, թե ինչա այսբերգի տակ թաքնված։ Մալխաս, դու գիտես, թե ինչի միջև Մահովոյի ախից չեք եկել։ Ինչի Միրո։ Որովհետև երկար եք մտածում այն պահին, երբ որ մտածելու փոխարեն պետք է գործ անեք, այդ ոնց որ հիմա մարդը եկել իր կամքով վրաստը տալիս, ցա ինձ, իսկ դուք իրան չեք հավատում։ Ես կուզենայի հավատայ։ Բայց անցյալի դարը փորձը հուշում է ինձ, որ ամեն ինչ այդքան է պարզ չի։ Ժամանակներն են եղել, երբ Հովոն մենակով մի մեծ կազմակերպության դեմ էր կանգնած։
ու եթե ինքը այդ ժամանակ իր զենքերը վաճի դրա։ Մի քիչ անհավատալ է որ հիմա այդ բանը կան ինքը։ Ժամանակը փոխում է մարդուն, Մալխաս։ Հողն հիմա ընտանիք ունի երեխա։ Իրա միտքը հիմա դրանով է տարված։ Այն ժամանակ էլ ընտանիք ուներ, բայց այդ իրեն չկանգնացրեց Միրո։ Այն ժամանակ ես չէի իր առաջ կանգնած, Մալխաս։ Ես բան չունեմ ասելու։ Այն տղեկը ինձնից պակաս տղեկ չէին, բայց հողոն ինձ լավ է ճանաչում, ու ինքը գիտի, եթե ես տեղից պոկվեցի, էլ զատնի դնող չկա։ Լավ, արի մի պահ պատկերացնենք, որ հողոն իսկականից գնաց թոշակի։ Բա հետո ինչ է լինելու իր ու իր տղեկի հետ։ Դու ինձանից լավ գիտես այդ մալխը։ Հանգիստ, Ռազմիկ, ես եմ։ Արմեն, դու ինչ ես անում ստեղ։ Ուզում էի հետդ խոսել առանձին։ Լավ, արի ներս գնանք, կխոսենք։ Ամենցեր նստիր։ Արմեն, հեյ կխմես։ Չէ, շնորհակալ։ Ես կխմեմ։ Ձեր փաստաթղթերը արդեն պատրաստ են։ Երբ է Գերմանիա մեկնում։ Երկու օրից։ Ես համոզված եմ, որ Լևոնիկի համար ամեն ինչ լավ է վերջանալու։ Դեռ լավ է, որ այդ բարեգործական հիմնադրամը գտնվեց, որ պիտի հովանավորի երեխայի վիրահատությունը։ Ինչ ավատալ, Արմեն։ Ոչ մի բարեգործական հիմնադրամ էլ չկա։ Այդ գումարը ես ինքս եմ ճարել։ Որտեղից ես ճարել։ Ո՞վ է քեզ այդքան խոշոր գումար տվել պարտքով։ Պարտքով չէ։ Տվել են, որ այդ գումարի դիմաց հորս խնդրեմ ինչ-որ հանցագործի բաց թողնեմ։ Իսկ հայրդ գիտի այդ մասին։ Չէ։ Ու դու առանց հորդ հետ խոսելու գումար ես վերցրել։ Դու հասկանում ես, թե ինչ ես արել, Արմեն։ Իսկ ինչ անեի։ Սպասեի մինչև երեխես աչքիս առաջ կմարեր, հա։ Այդ է սաղիտ ուզածը։ Չէ, իհարկե։ Դու ինքը տեսնում էիր, թե ինչպես է հայրդ ամեն ինչ անում, այդ գումարը հայթայթելու համար։ Հա, անում էր, բայց դրանից ոչ մի օգուտ չկար։ Բժիշկն ինձ ասեց, որ եթե երկու օրվա ընթացքում ես այդ գումարը չգտնեմ, Լևոնիկին կհանեն շտապ վիրատողների ցուցակից։ Իսկ այդ նշանակում է, որ մենք ստիպված պիտի նորից սպասենք։ Իսկ դրա ժամանակը չկա։ Ո՞վ է քեզ այդ գումարը առաջարկել։ Ինչ որ կարող կա միած։ Մեր թաղերում է մնում։ Ընտանիքի մեկնա։ Ինձ հիմա քիչ հետաքրքրում, թե ինքը ով է։ Անունի մեր երեխու փրկության ես պատրաստ եմ ամեն ինչի։ Լսի, Արմեն, եթե դու եկել ես ինձ համոզես, որ ես խոսեմ հորդ հետ, որ նա կատարի այդ կարոյի պահանջները, ապա իզուր, Լևոնը ոչ միայն ինձ չի լսի, այլև կաբինետից դուրս կշպրտի։ Ես չեմ եկել, խնդրեմ, որ դու խոսես հորս հետ։ Ես եկել եմ խնդրեմ, որ դու ինքդ բաց թողնես այդ մարդուն։ Ինչ։ Ես ուրիշ գնալու տեղ չունեմ, դրա համար էլ քո մոտ եմ եկել։ Խնդրում եմ քեզ, Ռազմիկ, օգնի ինձ։ Արմեն, դու հասկանում ես ինձնից ինչ ես պահանջում։ Հասկանում եմ, բայց դու էլ ինձ հասկացի։
Հիմա այդ տանից ալ գումարից է կախված իմ տղու կյանքը։ Այդ ամիակ ելքը։ Ես չեմ ուզում հավատամ, որ հանուն ինչ-որ տականքի դու հերս պատրաստ եք զոհաբերել իմ տղու կյանքը։ Խնդրում եմ քեզ, Ռազմիկ, եթե դա չես ուզում անել իմ համար, արա դա Լևոնիկի համար։ Եթե ես դա անեմ, ապա վաղ թե ուշ հայրդ կիմանա, իսկ երբ իմացավ, դու գիտես թե ինչ կպատահի։ Գիտեմ, գիտեմ, բայց երբ այդ պահը գա, ես ամբողջ մեղքը կվերցնեմ իմ վրա։ Դրանից հետո նույնիսկ պատրաստ եմ տնից հեռանալ, մենակ թե երեխուս փրկեմ։ Ես կսպանեմ այդ կարոյին, կոչնչացնեմ, փորձում են ուրիշի դժբախտության վրա իրենց հարցերը կարգավորեն։ Կարոն ստեղ մեղք չունի, ինքը այդ գումարը առաջարկել է, ես էլ վերցրել եմ, ու հաշվի առնելով բոլոր… Դու գիտես, թե ինչի համար է հիմանաբանդում։ Չէ… Ես տականքը պատվերով սպանություն է գործել, ու ես անձամբ եմ նրան բռնել ու բանդ նստեցրել։ Եթե իմ միջամտությամբ նրան բաց թողնեմ, հետո հայրդ կիմանա այդ մասին, իսկ երբ իմացավ… Ու կյանքն է, ինքդ որոշի, թե ոնց կվարվես, բայց քո որոշման մասին ինձ տեղյակ պայ, որ իմանամ այդ գումարը ինչ անեմ։ Բայց ես իրավունք ունեմ այդ գումարը բանկից անելու։ Մենք ծնողներն ենք, ու այդ իրավունքը կա, որ ազատ երկու մուտք ունենանք այդ հաշիվներին։ Լավ, հասկացար նորիկ ինչ պիտի անես։ Ցավալին գիտես, որ նա տիկո, որ եթե նույնիսկ մենք ես պատերազմը էլի հաղթենք, բաղը հայտնվելու է ինչ-որ ուրոտ, ու ես դեպքերի շխտան կրկնելու։ Մալխաս, մենակ ես չէ։ Չէ, Հայաստանի խաղի հավաքականի հետ է մեկը։